խորհրդի ընթերցումը կգտնվի Zacharaiah մարգարեի գրքին առաջին գլուխի մեջ, պիտի կարդամ 3-4 համարներ։ Աստված է, որ Zacharaiah մարգարեի միջոցով կխոսի և գսե անոնց ժողովրդի նսե, զորքերու դերը այսպես գսե, ինձի դարձեք ու ես ձեզի պիտի դառնամ։ Ձեր հայրում մեզ մի ըլլաք, որոնց առաջվան մարգարեները ոչ կուղեին նսելով, ձեր չար ճամփաներեն ու չար գործերեն դարձեք, բայց անոնք մտիկ չրին և ինձի ականջ չդվին։ Աստուծո օրհնությունները և խոստումները ստանալու համար նախապայման կա։ Աստված տրած է այս նախապայմանը և այդ նախապայմանը ապաշխարությունն է։ Ապաշխարությունը կնշանակի դարձի քալ։ Եթե կընթանանք ճանապարհ բողոքը և հետո կզգանք, որ այս ճանապարհը սխալ է, պետք է գամեցողությունն անք հետ դարձ մնելու և մեր ուղղությունը փոխելու, մեր ճամփորդության ընթացքը փոխելու գամեցողությունը պետք է ունենանք։ Ապաշխարություն նաև կնշանակի և մտափոխություն։ Հռոմեացված տուղթի 17 գլուխի 2 համարի մեջ Պողոս առաքյալը գսե. «Մի նմանիք այս աշխարհին, այլ փոխվեցեք ձեր մտքի նորոգությունով, որպեսզի կարողանաք գտնել Աստծո կամքը, որ կատարյալ է և հաճելի»։ Ապաշխարել կնշանակի մեր կյանքը Աստծո անցնել և վստահել անոր առաջնորդության։ Ապաշխարել կնշանակի մեր կյանքի ղեկը Աստծո տալ։ Ապաշխարության կհաջորդի սրտափոխություն։ Երբ Աստծո կանցնենք, անիկա մեր սիրտը կփոխե։ Մեր քարերեն սիրտը կհանե և անոր տեղ փափուկ սիրտ մգտնե։ Ներսես շնորհալի հայրապետը իր շարականներեն մեկում մեջ կսե. «Սեր անուն Հիսուս, սիրով կոչումլյա սիրտ իմ քարերեն»։ Այսինքն ով Հիսուս, որ անունը սեր է, ով Հիսուս, որ սիրով արտնացումն ես, քու սիրովդ պշրե, ջզմե պշրե իմ քարերեն սիրտը։ Աստված չի գնար մեր սիրտը փոխել, եթե մենք անվերաբահորեն անոր չանցնվենք։ Եվ այդ հանցնումը, մեր անցին հանցնումը Աստուծո ցերկերուն ապաշխարություն կնշանակի։ Ապաշխարությունը չենք կնար անչադել մարդկային պատասխանատվութենեն։ Zacharaiah մարգարեն իր պատգամը որոնց ուղեց։ Փափելոնի քեվութենեն վերադարձող հրեաներուն։ Հրեաները Փափելոնի մեջ 70 տարի աքսորականի կյանք ապրեցան։ Բայց երբ Փափելոնյան գաշնությունը խորտակվեցավ, անոնք արիթ ունեցան վերադառնալու իրենց հայրենիքը և վերաշինելու իրենց մայրաքաղաք Երուսաղեմ և ավերված տաճար։ Zacharaiah մարգարեն իր գրքի առաջին գլուխի առաջին համարի մեջ թվական մուգուդա իր պատգամին։ Գսե Թարե թագավորի 2-րդ տարվան 8-րդ ամիսը Աստված ինձի այս պատգամը տվավ, որ հաղորդեմ իմ ասկագիցներով։ Թարե թագավորի թագավորության 2-րդ տարին նախքան Քրիստոս 520 թվականն էր։ Ուրեմն Zacharaiah մարգարեն այս պատգամը Աստուծմե ստացավ նախքան Քրիստոս 520 թվականին։
հրյա աքսորականները որ թվականին վերադարձան Երուսաղեմ 500 նախքան Քրիստոս 538 թվականին Բարսից գայսրության հիմնադիր Մեծուն Գյուրոսը Պապիլոնը բարձրության մատնեց և Մեծուն Գյուրոսն էր, որ հրյաններուն ազատություն տվավ վերադառնալու իրենց հայրենիքը և իր Արկունի բալադի կանցալունեն անոնց տրամ տվավ վերաշինելու իրենց տաճարը Հրյա պատմապաններ գսեն, թե ամեն աքսորականները չվերադարձան Երուսաղեմ։ Անոնք, որոնք Պապիլոնի մեջ հաջող վաճառականներ հիմնած էին, իրենց տեղեն չշարժեցան։ Ավետյաց երկիրը չվերադարձան։ Ուրեմն աքսորականները, որոնք Երուսաղեմ վերադարձան, հավատացյալներն էին։ Թերահավատները Պապիլոնի մեջ մնացին, իրենց հաջող վաճառականությունը շարունակել։ Բայց հավատացյալներն էին, որոնք վերադարձան Երուսաղեմ։ Ուրեմն 538 թվականին հրյան աքսորականներուն արիթը դրվեցավ, որ վերադառնան ավետյաց երկիրը, 520 թվականին Զաքարիա մարգարեն գսե Դագավին Երուսաղեմ քաղաքը ավերակ վիճակի մեջ էր, քաղաքի բարիսպները, թարբասները, աշտարակները, տաճարը, չրամփարները չէին վերանորոգված։ Ուրեմն երևակայեցեք, թե այս աքսորականները վերադարձան իրենց հայրենիքը և իրենց հայրենիքը տեսան ավերակ վիճակի մեջ, 18 տարի մնացին և այդ ավերակները դեռ չէին վերաշինած։ Զաքարիա մարգարեն գսե, թե Երուսաղեմ քաղաքը ավերագույդելու վերածվեցավ, որտև ծեր նախահայրերը իմ պատկամին կարևորություն չդին, իմ խոսքին մտիկ չրին, Զաքարիա մարգարեն առաջին գրքի երկրորդ համարի մեջ գսե ես ծեր հայրերուն վրա փարգացա Եբրայերեն բառը շատ ավելի զորավոր է Եբրայերեն փնապանի մեջ ասված գսե զայրույթս փոփոխեցավ ծեր հայրերուն դեմ որտեղ իմ խոսքին կարևորություն չդին իմ պատգրանքներուն մտիկ չրին Ուրեմն այս մարդիկը ողբերգական վիճակի մեջ էին իրենց նախահայրերու գործած մեղքերուն և թերահավատությանը պատճառով։ Աստված գուզե ամեն մարդ օրհնել, Աստված կփափակի, որ ամեն մարդ փրկվի, Աստծո ցանկությունն է, որ ամեն մարդ փրկվի, բայց Աստված չի գտնար օրհնել անհնազանդները։ Անկարելի է, որ Աստված իր պատվիրանքները չբահողները օրհնե։ Եվրոպայի գլխավոր կետերեն մեկը Ռոմ կետն է, որ 500 մողոն կճամփորդե իր բխած դերեն։ Աշխարհակրթության գրքերեք կդրականանք, թե Ռոմ կետը կպխի Զվիցերիո Ալբյան լեռներեն, որոնք 5000 մետր բարձր են ծովու մակերեսեն։ Եվ երբ Ռոմ կետը կպխի Ալբյան սարերեն, և կսկսի իր հոսանքը թևի վար, ավազ և գավ կխարնվին անոր չուրերուն հետ, և Ռոմ կետի չուրը ուրեմն բղդոր գերևար։ Բայց այս կետը ի վերջո կոսի Ջնևայի լիճին մեջ, և երբ Ռոմ կետը կոսի Ջնևայի լիճին մեջ, կետը կփոխագերբվի։ Ավազը և գավը
Ջինիվայի լիճի հադագ գերտան եւ հոնգը մնան։ Եվ հետո նույն կետը կշարունակե Ջինիվա լիճեն դուրս հոսել։ Միակ կետն է, որ լիճի մեջ կհոսի եւ այդ լիճեն դուրս կերտա։ Երբ Ռոմ կետը Ֆրանսիայի սահմանները ներս կմտնե, անոր ճուրերը վճիտ են, մաքուր եւ վճիտ։ Ինչու կետին ավազը եւ գավը, որ ներեն արած էր, անոնք զերեղված մնացին Ջինիվայի լիճի հադագը եւ այսպեսով կետը մաքուր եւ վճիտ դարձավ։ Աստված նույն բանը կրնա կատարել մեր անհատական կյանքի մեջ։ Դավիթ մարգարեն գսե իմ մայրս մեղքով զիս ծնավ։ Այսինքն մենք բոլորս ծնանք մեղավոր բնությունով անմեղ մարդիկը։ Բոլորս ալ ժառանգած ենք մեղավոր բնություն, մեր Ադամ եւ Եվա նախահայրերեն։ Հայց երբ կլսենք ավետարանի պատգամը եւ Հիսուսի հրավերը եւ կընդունենք այդ հրավերը մեր մեղքերեն հրաժարելով եւ Աստծո հրահանգներուն հնազանդելով, այն ժամանակ Աստված կսկսի մեր կյանքը մաքրել մեղքի բոլոր փիծերեն, դիղբեն եւ արատներեն, եւ այն ժամանակ Տերը կսկսի մեր նկարագիրը հերկել եւ դաշել, մինչեւ որ արտացոլացնենք մեր բրճին նմանությունը։ Ապաշխարել կնշանակե չար ճամփաներեն եւ չար գործերեն հրաժարել։ Զաքարիա մարգարեն իր ժամանակիցներուն սավ ծեր նախահայրերը Աստծո խոսքին մտիկ չրին եւ իրենց չար գործերեն չհրաժարեցան, գարչած մնացին իրենց չար ճամփաներուն եւ հետևանքը ավետապեր եղավ թե իրենց համար եւ թե իրենց սերունդին։ Աստծո գոչը ուղղված է բոլորին, Աստծո գոչը եւ հրավերը ուղղված է բոլորին։ Ինձի դարձեք եւ ես ձեզի պիտի դառնամ։ Շատ բարձ է։ Ամենուն արիտ դրվեցավ ընդրությունը եւ որոշումը կատարելու։ Ոմանք ճիշտ որոշումը, ճիշտ ընդրությունը կատարեցին, ուրիշները կամ սխալ ընդրությունը կատարեցին եւ կամ ոյվե ընդրությունը չկատարեցին։ Անդարբեր գտնողները Աստծո հնազանդողներուն նման են։ Այսօր Աստված ամենուն արիտ կուտա ճիշտ որոշում եւ ճիշտ ընդրություն կատարելու։ Հովհաննես Մկրտչի պատգամն նույնն էր, ինչպես Զաքարիա մարգարեի պատգամ եւ ինչպես ամբողջ 5 գրականի մարգարեներուն պատգամները։ Հովհաննես Մկրտչի պատգամը գտնված է Մատթեոս ավետարանի 3-րդ գլուխի 2-րդ համարի մեջ։ Հովհաննես Մկրտիչը ինչ սավ իր ժամանակիցներուն ապաշխարեցեք եւ դարձի եկեք, որտեղ Աստծո թագավորությունը մոտեցած է։ Պետրոս Արաքյալը նույնպես ապաշխարություն կարոզեց։ Պենտեկոստի օրը երբ Սուրբ Հոգիով լեցվեցավ, հոգեշունչ քարոզմը խոսեցավ, հազարավոր մարդիկ լսեցին Աստծո պատգամը եւ ոմանք հարցում մտվին Պետրոս Արաքյալին եւ մյուս Արաքյալին մարդիկ եղբայրներ ինչ պետք է անենք, որ փրկվենք։ Պետրոս Արաքյալն պատասխանեց ասելով ապաշխարեցեք եւ մկրտվեցեք Հիսուսի անունով եւ կստանաք Սուրբ Հոգին բարգեւը։ Պողոս Արաքյալն ալ ապաշխարություն կարոզեց։ Երբ աթենք քնած Հիսուսի ավետարանի պատգամը հռչակելու շատ բաներ ասավ, բայց ուզեմ մեկ արտահայտությունը Պողոս Արաքյալի կատարած մեկ արտահայտության ակնարկել, որ արձանագրված է Գործ Քարոզելոց գրքի 17-րդ գլխի 30-րդ համարի մեջ։ Պողոս Արաքյալ աթենացիներուն ասավ,
Դքիդության ժամանակ ծեր կործած մեղքերը Աստված անդես կնե։ Բայց հիմա Աստված կբادվրե բոլոր մարդոց, որ ապաշխարեն։ Հիմա Աստված կբادվրե բոլոր մարդոց, ոչ թե մի քանիներուն, կբادվրե բոլոր մարդոց, որ ապաշխարեն։ Ուգասու ավետարանի 13-րդ գլուխի մեջ Հիսուս կսե եթե չապաշխարեք բոլոր տալ պիտի գործվիք։ Ուգասու ավետարան 13-րդ գլուխ 3-րդ համար։ Ուրեմն տեսեք Աստծո խոստումներ, օրհնություններ ստանալու համար նախապայման մգա եւ այդ նախապայմանը ապաշխարությունն է, եւ եթե այս նախապայմանը չլրացնենք, չենք գնալ փրկվել։ Հակոբ Փարաքյանը իր ընթերական թղթի 4-րդ գլուխի 8-րդ համարի մեջ կսե Աստուծո մոտեցեք եւ անցեզի պիտի մոտենա։ Աստուծո մոտեցեք, անցեզի պիտի մնալ։ Զաքարիայի նույն բատքամն է, Zacharaiah մարգարեն գսե Աստծո վերադարձեք եւ անցեզի կվերադառնա։ Հակոբ Փարաքյանն այն նույն բանը գսե։ Աստծո շնորհքը ծրի բարգևն է, բայց մենք պատասխանատվություն ունենք այդ շնորհքին հանդեպ, ինչ կնենք մեր ստացած շնորհքով։ Երկրորդ Կորինթացոց թուղթի 6-րդ գլուխի 10